Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Հայաստանի Հանրապետությունում Արցախի կառավարության օպերատիվ շտաբի պետի տեղակալ Սասուն Սավադյանին։ Բարև ձեզ, պարոն Սավադյան, շնորհակալ ենք մեր հրավերությունը ելնելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ ենք շնորհակալ։ Պարոն Սավադյան, ուզում եմ առաջադառնալ 44-օրյա պատերազմի հետևանքով Արցախցի մեր հայրենակիցների խնդիրներին, այն հայրենակիցների խնդիրներին, ովքեր ըստ էության պատերազմի արդյունքում դարձան տնավեր, կորցրեցին իրենց հիմնական բնակության վայրը, հիմնականում ինչ խնդիրների հետ են առերեսվում մեր հայրենակիցները արդեն իրենց բնակությունից դուրս։ 44-օրյա պատերազմի ընթացքում Արցախից տեղահանված բնակիչները ունեն հիմնականում սոցիալ-տնտեսական խնդիրներ, որը լուծվում է պետական աջակցության ծրագրերի միջոցով։ Պարոն Սավադյան, ունենք հստակ տվյալներ, թե որքան այս պահի դրությամբ ունենք տեղահանված հայրենակիցներ։ Այո, 5526 ընտանիք 22177 բնակչով։ Իսկ իրենցից հա այդ ձեր նշած բնակ տեղահանված մեր հայրենակիցներից նրանցից քանիսի բնակության վայրի խնդիրն է արդեն լուծված, այսինքն որ ապահոված են բնակարանով եւ սոցիալական խնդիրները ըստ էության կարելի ասել, որ աջողությամբ իրականացվել են։ Շտաբը իր գործունեությամբ հետ զբաղվում է նաեւ միգրացիոն հարցերով։ Այս պահին ունենք 70 տեղափոխված Արցախի Հանրապետություն տեղափոխված ընտանիք 343 բնակչով։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում հիմնականում բնակվում են, ասենք, վարձակալությամբ հյուրանոցների, բարեկամների տներում եւ այլն։ Իսկ ունենք Հայաստանի Հանրապետությունում արդեն իսկ բնակարաններ գնաց հայրենակիցներ։ Իմ կարծիքով մեծ տոկոս չեն կազմում այն, եթե կայել։ Իսկ պետությունը հա ինչպես է աջակցում, որպեսզի նրանք ի վերջո ունենան սեփական տանիք։ Կան հստակ ծրագրեր բնակարանային։ Բնակարանային ծրագրերի փոխհատուցման որոշում դեռևս կառավարության կողմից չկա, բայց տեղյակ եմ, որ մշակվում է ծրագիր բնակարանների փոխհատուցման նպատակով, հաշվի առնելով սոցիալական խոցելի խավի առաջնահերթությունը, այսինքն զոհվածների եւ անհետ կորածների ընտանիքներին, ինչպես նաեւ առաջի կարգի հաշմանդամներին առաջնահերթություն տալով։ Պարոն Սավադյան, դուք նշեցիք, որ ընդամենը 70 ընտանիք է ստեղծյալ այս պահի դրությամբ վերադարձել Արցախ, դա ինչով է պայմանավորված բնակության, հա, վայրի կոնկրետ խնդիր կա, թե ուղղակի մարդիկ այլևս չեն ցանկանում վերադառնալ։ Չէ, ցանկացողներ իմ կարծիքով դիմողներ կա, բայց դա կապված է հենց բնակարանային ֆոնդի հետ, որը հիմնականում, ասենք, նորոգվում է եւ տրվում է մեր հայրենակիցներին։ Իսկ հիմնականում որ մարզերում են առավել շատ բնակեցված։ Արցախից տեղահանվածները ավելի խիտ են բնակեցված քաղաք Երևանում, Սյունիքում, Կոտայքում եւ Արարատում։ Շատ ենք լսում դեպքեր, երբ մեր հայրենակիցները նշում են, որ այդ վարձակալության համար տրվող գումարների հետ կապված մշտապես խնդիրների առաջ են կանգնում, կամ ուշ են տալիս, կամ ինչ-որ այլ խնդրի առաջ են կանգնում, հա, խնդրեին նաև այդ հարցի շուրջ ձեր մեկնաբանությունը, ինչ խնդիրներ են ցակում կոնկրետ այդ հարցի վերաբերյալ։ Ասեմ, որ վարձակալության 30,000-ների, ասպես ասած, բնակչության կողմից 30,000-ների ծրագիրը դեռևս գործում է, եւ հիմնական առաջացած խնդիրները, ասենք, փաստաթղթային առումով են, որը դիմելով շտաբին ընթացքավորվում է եւ տալիս է համապատասխան լուծում, տրվում է համապատասխան լուծում։ Իսկ ինչպես է իրականացվում նրանց հաշվառումը։ Այդ թվում նաև խոցելի շերտերի նկատի ունեմ հաշվանդամություն ունեցող զոհված մեր հերոս տղաների ընտանիքների, անհայտ կորած։ Ուրեմն Արցախից տեղահանված բնակիչների, ինչպես նշեցի, հաշվառումը թե ընտանիքներին եւ թե բնակության թվականակից բացի առավել ուշադրություն է դարձվում սոցիալապես խոցելի խմբերի, այսինքն զոհվածների ընտանիքներ, որոնք կազմում են 183,
որը 183-ն են, անհետ կորածների ընտանիքներ 36-ը, վիրավոր զինծառայողներին 239-ը, անչափահասները 5980, անչափահասները 6980, որը կազմում է 510 բազմազավակ ընտանիքներ։ Եվ ունենք վարձով սովորող ուսանողներ, որոնք 131-ն են։ Պարոն Սավադյան, ինչպես եք լուծում նրանց զբաղվածության խնդիրը, հիմնականում ինչ ոլորտներում են այսօր ներգրավել մեր հայրենակիցները։ Պետական ծրագրում կա զբաղվածության ծրագիր, որը առաջինը դա 3 ամսյա 100 հազարանոց աշխատավարձի և ուսուցման ծրագիրն է, և երկրորդը հասարակական աշխատանքի միջոցով վարձատրություն։ Իսկ սոցիալական ինչպիսի աջակցություն են ստանում, բացի հա այդ վարձակալության համար տրվող գումարներից։ Սոցիալական աջակցությունները հիմնականում ավարտին փուլին են, և ասեմ, որ գրեթե 97%-ը օգտվել են սոցիալական աջակցություններից, տրանքեին 68+15,000-ական միանավակ դրամական օգնությունները, 300,000-ները, 250,000-ները, պատերազմի ընթացքում վիրավորում ստացած անձանց 500,000 դրամները, անհետ կորածների ընտանիքներին 6 ամսյա 300 որպես դրամական աջակցություն 300,000-ական դրամները, որը երկարաձգվել է ևս 3 ամսով, միանվակ դրամական օգնություն է տրվել քաղաքացիներին զոհվելու և հաշմանդամության առաջին, երկրորդ, երրորդ կարգի խմբերին։ Զոհվածներին 5 միլիոն դրամ, առաջին խմբի հաշմանդամներին 3, երկրորդ խմբի հաշմանդամներին 2 և երրորդ խմբի հաշմանդամներին 1 միլիոնական դրամներ աջակցություն։ Աջակցություն է տրվել նաև միանվա 20,000-ական դրամներ նոր տարվա նախորիակին, նախադպրոցական երեխաների։ Ինչպես նաև գործել են պրոթեզավորման ծրագրեր, տեղահանված ընտանիքների պատերազմի մասնակիցների և զոհվածների երեխաների ուսման վարձի փոխհատուցման, և գործում է Հայաստանի Հանրապետությունում տեղահանվածների անվճար ուժում պետական շրջանակներում։ Պարոն Սավադյան, դուք նշեցիք, որ ըստեյության աջակցության ծրագրերը մոտենում են ավարտին, ինչ է լինելու դրանից հետո, օրինակ այդ մարդիկ այդքանով բնականաբար չեն կարողանալու հա լուծել գոնե այն խնդիրները, որոնց հետ անընդհատ առերեսվելու են, ինչ է սպասում, այլ ծրագրեր նախատեսվում են։ Շտաբն իր առաջարկություններով հանդես է եկել երկու կառավարությունին, Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որպեսզի 68 և 30 հազարականները լինեն շարունակական։ Պարոն Սավադյան, քանի որ դուք պարբերաբար առնչվում եք մեր տեղահանված հայրենակիցների հետ, հիմնականում ինչ խնդիրների հետ են նրանք առերեսվում և ինչպես է այդ խնդիրներին փորձում լուծում տալ Արցախի օպերատիվ շտաբը։ Հիմնական խնդիրները դա սոցիալ-տնտեսական խնդիրներն են, որի լուծումը տրվում է պետական աջակցության ծրագրերի միջոցով։ Եվ երկրորդ խնդիրը ըստ ինձ դա բնակության խնդիրն է, որը նույնպես ասենք բնակվում են վարձով, հյուրանոցներում, բարեկամների տան, արդեն այսպես ասած հարմարվել են, և այդ 30 հազարականները հենց նախատեսված է այդ վարձակալության գումարի փոխհատուցման համար։ Պարոն Սավադյան, կան ծրագրեր, որոնք ըստ էության շտաբի գործնության հետ կապ չունեն, բայց այնուամենայնիվ գործում են ի նպաստ մեր տեղահանված հայրենակիցների։ Այո, գործում է
մասնակի կամ լրիվ վարկերի փոխադուցման ծրագիր, ինչպես նաև պատերազմի հետևանքով ֆիզիկական և իրավաբանական անձանց կորցրած գույքի փոխադուցման ծրագրեր։ Բան Սավադյան, ովքեր են համարվում այդ ձեր նշած ծրագրերի շահառուներ, ովքեր կարող են դիմել այդ ծրագրերից օգտվելու համար։ Շահառուներ համարվում են, ովքեր թողել են գույք և տեխնիկա, այսինքն հասարակական և արտադրական շինություններ և շենքեր, մարդատար և բեռնատար ավտոմեքենաներ, գյուղատնտեսական շինարարական և հատուկ նշանակության տեխնիկաներ, ինչպես նաև խոշոր և մանր եղջերավոր անասուններ, մեղվապետակներ և խոզեր ու պտղատու և խաղողի այգիներ թողած անձ։ Որտեղ պետք է դիմեմ, պարոն Սավադյան, Հայաստանի Հանրապետության, թե Արցախի կառավարություն։ Հայաստանի Հանրապետությունում Արցախի օպերատիվ շտաբը ունի կից իրավական բաժին, որը գտնում է Վարդանանց 16 կոտորակ բեկ հասցեում, ու այնտեղ գործում է հանձնաժողովի կից ստորաբաժանում, որտեղ կարող են ներկայացնել համապատասխան փաստավորոշված փաստաթղթերը։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, պարոն Սավադյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես ձեզ շնորհակալ եմ։